Ես Գրիգորի Սահակյանն եմ, ծնվել եմ 1975 թվականի սեպտեմբերի 4-ին քաղաք Սումգայիթում։ Ընտանիքս հետ դեղ ապրել ենք մինչև հենց 88 թվականը, սկզբից հաճախել եմ 12-րդ դպրոցը ու դեղ սովորել եմ սովորական դպրոցը ինքը ռուսական դպրոց է եղել ու սովորել ենք դեղ ինքը մաթեմատիկական բանով է եղել, ուկլոնով եղել է դպրոցը։ 88 թվականին մենք սովորական մին օր էր մզետի, փետրվարի 27-ը, մենք ամեն շաբաթ կիրակի ես գնում եմ մորքուրիս տուն դասերս անելու համար։ Մորքուրիս երեխեքի մեծ էին ինձնանից եւ եղբայրից եւ քուրս ավանդույթ համաձայն միշտ գնում էին դե շաբաթ օրը մեջ եւ կիրակի օրը դասերս սովորում էի, որպես երկուշաբթի օրը դասի նորմալ գնամ։ Այդ օրը սովորական իրաց տունն էինք եւ այս շաբաթ օրը վեստերն ֆիլմ էր, բանը ռետրո նայեցինք, բանը կինո ամեն ուրբաթ շաբաթ օրը դի կինոն էին ցույց տալիս, եթե չեմ սխալվում 7 հարս 7 եղբայրների համար թե ինչ, այդպեսի կինոյի նայում ենք, որ հեռախոսը զանգեց մորքուրիս տունը։ Ձյասկոլյան հեռախոսը վերցրել է մորքուրիս ամուսինը, ունդեղ պապաս էր խոսում, ասում էր, որ երեխուն առավոտ բաց չթողնեք մենակ, ինչ որ ասում է հայերի նկատմամբ ջարդեր է սկսվել, ուշադիր կլինեք, տեսեք ինչ է, թող ինքը մենակ չգա։ Մենք էլ էսա փորձում ենք տեսնակ, այստեղ մեքենա վերցեմ, ես գամ ձեզ մոտ, միասին կլինենք։ Ոչմ, մեզ չասեց ինքը ինչավ, ես հետո իմացա, որ պապաս դրա մասն է խոսել, բայց բանը մորքուրիս ամուսինը բանը շոյերը հագավ, դուրս եկավ հարևանների մոտ, տեսա ինչ է կատարում եւ տեսա մտահոգված նորից մտել է տուն, ասում է վիճակը շատ լուրջ է, ինչ որ խմբեր կա, որ քաղաքի մեջով շրջում են, ինչ-որ ցուցակներով, հայերին հանում են ու ջարդում են, սպանում են, մտնում են տներ, դորտի լսեցինք, պահի տակ ասում, լավ, այս ոնց կարա դինի, լավ Սովետական միությունը որտեղ է, այդ ոստիկանները որտեղ են, ոնց մեզ կարանք տյան ջարդեն սպանեն, մոտ է ձևի բան կար, որ չի կարա Սովետական միություն դի բան լինի։ Եվ մենք նստած ենք բոլորս մոտ ասում է սա պապաթոլ կգա։ Դե երեխա ենք եղել ժամանակ։ Ոչմ, հայրս որ եկավ մեր տուն, այդ գիշերը երևի Գիշերվա կեսր, տոշի ժամը չեմ հիշում, պապաս եկա մամայիս հետ, եղբորիս եւ քրոջս հետ եկան տուն, պապաս պատմեց, որ քաղաքում տեսել է շատ հայերի մեքենաներ շրջած, այրելիս, բան, եւ մենք տեսնում ենք, որ մեր բակում երկու կողմից էլ ինչ-որ խմբեր կա, մոտավոր 25-30 խմբեր կան, որ ինչ որ բան խոսում են իր հետ, բայց տեսնում ենք, որ ձրքրները ինչ-որ երկաթի կտորներ կա, բաներ կա, մենք էլ բալկոնով տեսնում ենք, տունը բանում խոհանոցում մեծ դանակ կար, սեսքան դանակ կար։ Ես գնացել եմ, այդ դանակը մեծ վերցրել եմ, քրոջս ասում, ես ձեզ կպաշտպանեմ, էլի, այսինքն ով գա կպաշտպանեմ։ Պապաս ու Դյասկոլյան ստի ասեցին դե դավայ գազի վրա ջրեր պատրաստեք, որ գան հացում եք շպրտենք իրանց վրա, բան, չգիտեմ, գլխներով ինչ անցնում է, մտածում են, ստի ասում են։ Դե ինձ Դյասկոլյան կանչել, ասում է նայեք, պապաս էլ դեղել է բալկոնում 5-րդ հարկում ենք մենք։ Ասես նայեք, եթե մտնեն, տեսնանք որ գալիս են արդեն մեր տուն, մեծ ջարդերով։ Մենք ձեզ բոլորը բալկոնից երեխաներին կգցենք հարևանի բալկոնով, ադրբեջանցի հարևան։ Նա չէր իմանում, որ դի բանա մտածել։ Բայց ասում ձեզ բոլորը գցենք, ստեղ ինչ էլ կատարվի, ձեն չանեք։ Լուր դե բալկոնը կմնաք, որ սաղ կպրծնեն կգնան, դուք այդ հարևանին կասեք, որ դուք մեր երեխեքն եք, ձեզ մի ձևի տանեն մի տեղ, էլի, որ սաղ մնաք։ Մոտավոր պատկերացնում է ինչ մասի ենք խոսում, բայց իրանք այդ ձև է մտածել, որ մեզ չեն կարա պաշտպանեն, եթե ասենք, որովհետև շատ են նրանք գալիս, ամեն դեպքում ինչ էլ անեն, մեկը իրանք կմտնեն տուն, էլի։ Ոչմ, որոշեցին, որ մեզ բալկոնով պիտի հանեն, բայց մենք ասեցինք, չէ, պետք չի, եթե ստեղ ալնում մենք էլ ենք ստեղ մնալու բան, ոչմ, դի խոսեցինք, տվյալ պահին մինչև ժամից հետո 40 րոպեից հետո մեր հարևանը մտավ, իրանց հարևանը, մորքուրիս մտավ իրաց տուն ու ասեց, նայեք, Կոլյա ասում է, նոր մեջև երրորդ հարկ բարձրացել են մի խումբ ա եղել։
մենք չենք ճանաչում այդ խումբը ովքեր են ինչ են, բայց եկել է մեր դուրն են ծեցել, ասինքն ներքևի դուրն են ծեցել, էլի։ Մենք ասել ենք ջղայնացել եմ, ասում ստե հայ չկա, էլի գնացիք ովքեր եք ինչ եք ուզում։ Ասում ստե հայ կա այս պադիեզդում, ամա ջղայնացել եմ, ասել եմ ստե հայ չկա ու մարդս դատախազա բանա ծыз կվռնդեք ստղից, էլի, բան իրանք իջել են։ Բայց հավանականությունը շատ մեծ է, որ կարող է նորից գան, էլի, ասում մի ձև արեք կամ դուրս եկեք ստղան կամ մի բան։ Այդ լավ կողմն եմ, էլի, ասում իրականում հարևանը որ բան արել, ասել է դրա մասին։ Ուրիշ մենք մտածել ենք, ասենք ինչ անենք, դուրս ենք եկել պանը պապասու դասգորան դուրս եկել ճշտել, տեսա մեքենա կա գոնե որ մենք քաղաքից դուրս գանք Բաքու գնանք, դե կմտածենք դալշ ուր գնանք։ Դուրս են եկել մի վարորդի հետ պայմանավորվել են, որ պետքա մեզ տանը Բաքու վարձատրության հիմա վրա, այս ժամանակ սովետի ժամանակ 100 ռուբլի պետքա տար, որ մեզ տանը, պայմանավորում եք, նստում եք այդ մեքենա, որ մեզ տանը, բայց քաղաքից դուրս գալուց, հələ դուրս չեկած, մեզ կաղնացնում են մեքենա, քաղաքացիական մարդիկ են կաղնացնում, մի 10 քանի հոգին։ Այդ վարորդին ճանաչում, այդ վարորդը գնում է իրանց մոտ, խոսում են ադրբեջաներեն, նրանք իրանց զգուշացնում են, ասում են մենք քեզ ճանաչեցինք ով ես։ Հիմա որ դուրս գաս, մենք քեզ բաց կթողենք, բայց այնտեղ ուրիշ մարդիկ են էլի կաղնացել, քեզել, քո մեքենատել, այս մարդկանցել կկոտորեն, քո մեքենատը կշրջեն, քեզել չներել, էլի, քեզել կվարեն մեքենայի հետ միասին, տար այդ մարդկանց թողը որտեղ վերցրել ես, գնացել տուն։ Այդ մարդ վախեցած, գալիս է, ասում է թեկուզ հարևան ենք, թեկուզ դրամ եք տվել, որպեսզի ծես տանեն Բաքու, ես չեմ կարող վախենում, որովհետև ասեցին, որ մի քիչ հեռու ինձ էլ կսպանեն, էլի։ Բա ինչ անենք, բանը, այդ մարդը ասում է իրանք, ասում են ինչ որ կինոթեատր կա, SK է կոչում քաղաքում Սումգայիթ, դեղ հայերին հավաքում են, ասում են ինչ որ զինվորականներ են եկել, զինվորականներ են, այդ արդեն ծզասում ամս 28-ն է, զինվորականներ են եկել, տարեք դեղ այդ մարդկանց։ Այդ մարդը ասում է, եկել է դիասկոլին ասում է, կներեք ես ծզ կարեմ շատ տանեմ դեղ թողնեմ, էլի ես վախենում։ Այդպես էլ անում է, բերում է, տանում է կինոթեատր SK, քաղաքապետարանի գործավետի դեմն էր դեղ լինում, քաղաքային ղեկավարությունը շենքն էր, էլի։ Ոչ, ռայիսպալկոմն ասում ինչն ասում։ Այդ շենքի դեմը մեզ տա կինոթեատր SK-ը տանում են դեղ հավաքում, որ մենք մտնում ենք դեռ, տեսնում ենք շատ հայեր կա, 10 քանի հազար մարդ են դեղ եղել։ Վարկյացեք դասատուից էլ եմ տեսել, դեղ ամաչելուց ինք չի իմացել, թե գլուխը որտեղ կողել է այդ վիճակում, դե անհարմար վիճակ է, պատկերացիք բանա, կինոթեատրա եւ դեղ գետնին սաղ մարդիկ նստոտած, զինվորները երկու շարքով ստի պաշտպանիչ կաղնած են, որպեսզի մեզ պաշտպանեին, իբրև թա պասպորտը ցույց ենք տալիս, որ հայեր ենք ու մտնում ենք մեջը։ Ոչ գնում ենք դեղ մեզ ասում են մի փոքր տեղ են տալիս, 10 հոգի ենք, փոքր տեղ են տալիս որտեղ տապ գետնին պիտի մնանք։ Առանց ուտել ասում է շիպյանը։ Տնից ոչ մի բան չենք վերցրել։ Ուղղակի փակել ենք դուրս եկել, ասես տկլոր։ Այդ փետրվար ամիսն ալի, ես ինչ հակել ենք այդ եղել։ Նույնիսկ ոչ ուտելի ունենք, ոչ բան ունենք, ոչ դեղ այդքանի համար նորմալ կենսաղային պայմաններ կա, դուք պատկերացրեք ինչքան վիճակը վատ է եղել։ Հիմա գնացել խմելը ջուրել չկա։ Այդ ունդեղ զինվորականները առաջին անգամ կյանքումս գնացել ենք այդ դվայրն ու եղբորս հետ գնացել ենք ներքև, տեսեք զինվորականը դե ՊԽԴ-ի մեջ բան են, թեյ է, ջուր են եփացնում, որ թեյ սարքեն մեզ համար, տակ թեյ տան, հերթ ենք կաղնում, մեզ էլ հասնում, վերցնում ենք այդ одноразовый բաժակների մեջ, բերում ենք բաժանում ենք մամային, քույրերիս, եղբայրիս, փոքրներին, էլի։ Տալիս ենք, բայց մեկը մի բան բնի մտածիկ, ոչ ուտելի կա ոչ մի բան, հետո հայտարարեցին, որ հեսա զինվորականները մեզ համար բանը ցորեն են պատրաստելու բան, որ մենք ու այդպես մենք դեղ մնացել ենք, առաջի անգամ կյանքումս զինվորական, այսպես ասենք, ճաշից փորձեցի կերա, դաժե մի պահ չէի պատկերացնում, որ այդ իրանց թեյը որ տվել են, ինքը քաղցր էր, ու զարմացել եմ, ասում ոնց կարող է թեյը քաղցր լինի, առանց պեսոկի, խելքս չի գտել, կարող է օբշի այդ ՊԽԴ-ի մեջ պեսոկ ածածրեն խառնած, քաղցր դարձել, ես մտածում էի, մամայից հարցնում, ասում եմ, այս ոնց է լինում, իրանց չայը քաղցր է, էլի, ասում դե երևի բանի մեջ են, ասում դե լինում է, ասում հա, ասում ես չեմ էլի արել։ Ոչմ։ Ես մի քիչ ավելի դիճարպիկ վազվզում էի այնտեղ, այս եղբորս ասեցի, ասում ես իշն եմ պատվալ, տեսնամ ինչ կա էլի այնտեղ, ասում միգուցե օգտակար մի բան կճարեմ։ Ինչ դնում եմ, գնում եմ այդ բաների, այդ կինոթեատրի ռեկվիզիտները հին ասենք տեղը, դրից ջարդած մի հատ հին դիվան ալնում,
ասենք դե այդ ոտերը բանը չկա, բացի փափուկ է, էլի, ասենք նստելու գոնե հարմարանքը։ Ուրախացած գալիս եմ այդ եղբորս, ասում են դե մի հատ բան կա, էլի, դիվան կա, արի գնանք միասին վերցենք, բերենք գոնե մաման, մորքուրու, քուրիկս, մեր քուրերը կնստեն։ Հա, հալանդեղ մի հատ աղջիկ ա եղել, ինքը բան ա եղել, պատճառավոր ա եղել, ինձ ու շատ անհարմար, նստելու դեռ չկա, էլի, ասենք գետնին նստած պատկերացրեք։ Ոչ, մենք գնում ենք ուրախացած այդ դիվանը վերցնում ենք, որպես թակավորական բան է, էլի, ասենք, դե բերում, դե պատկերացրեք 10 քանի հազար մար բերում եք այդ դիվանը, որ դնում եք, ունդե ինչքան կանայք կա, աղջիկը կանայք, այդ պատճառավոր աղջիկները, բերում եք այդ փափուկ տեղը իրանք նստում են, դե մի քիչ գոնե հարմար, էլի, նստել։ Այդպես մեզ մի շաբաթ պահեցին դեղ, եւ այդ մի շաբաթվա ընթացքում 1000 բան ա պատահել մեզ հետ։ Այդ ձեւ մեզ մի շաբաթ պահեցին, հետո հայտարարեցին, որ բանա, ով որտեղ ուզում է թող գրի առնե, այսինքն բացի Մոսկվայից եւ Լենինգրադից մնացած քաղաքներ գրեք, որտեղ ուզում եք ձեզ կտանեք, գնացիք դեղ ապրեք։ Այս մեկ պապան գրեց, ասես գնում Կրասնոդարսկի край, մորքուրից մարդը գրեց, որ գնում եմ Սամարկանդ, բայց ամեն դեպքում հետո վերջում որոշում կայացրեցին, որ որտեղ ուզում եք գնացեք, մենք ձեզ պաշտպանված կտանենք միջով Բաքու, Բաքուից դուք նստեք կամ ինքնաթիռ կամ բան մեքենա գնացիք, Բաքու ոչ մի խնդիր չկա։ Իրոք այդ ժամանակ Բաքու խնդիր չկա։ Մենք գնացել ենք մեր բարեկամի տուն, որ մեզ երևի մարտի 8-ներ, 9-ներ, որ մենք դուրս եկել դրից, որ դուրս ենք եկել, գնացիք բարեկամի տուն Բաքու, մեզ դաժե մեր բարեկամները ասում են լավ, դե Սումգայիթ ինչ եղել է, մնացեք ստեղ կապրեք, աշխատեք, մենք իրանց ուժը պապաս ասում է, չի կարա էլի Սումգայիթի բան ապատել, Բաքուտի բան չլինի, ասում է, կարող ժամանակավորա, հիմա չի վաղը կլինի, էլի ասում է, ես երեխեքին թողեմ ստեղ, ինչ անեմ, ասում է, չէ, ես գնում եմ ստեղից։ Այդպես պապան սկզբից գնաց Ռուսաստան պետք գնար, բաց եկել է Ղարաբաղ, բարեկամները սաղ մեր ստեղը հորքուրնես, սաղ ստեղ էին մեծերը, դե տատիկս բանս գյուղում էին, որ պապային գալիս է գյուղը խոսում է իրանց հետ, ասում են, որ ոնց Ղարաբաղ տեղ են տալիս, Ստեփանակերտ, Կարագակ, հանրակացարանում մնաք, միջև որոշում կայացնեք, էլի ինչ կանեք, ոնց կանեք։ Մորքուրիս ընտանիքը գնում են Սամարկանդ, իրանք հետո են մի քիչ ուշ են վերադառնում դե, բայց մենք միանգամից գնում ենք սկզբից գյուղում ին քանի օր մնում ենք, ու գյուղից հետո պապան որ տունը վերցնում է, նորից գալիս ենք Ստեփանակերտ, այնտեղ արդեն հանրակացարում սկսում ենք ապրել։ Դե կարևոր հանգամանքն է կա այդ ջարդերի ժամանակ, որ պետք է ասենք, ես փաստ եմ ասում, որը մեզ հետ եղել է, այսինքն ոչ թե ամեն ինչը վատը երևույթը վատ էր, եթե մեղմ ասած դի ասենք, բայց այն ժամանակ մեր հարևանները իրականում դրանք մեզ հետ շատերիս հետ շատ լավ հարաբերություն ունեին։ Մեր հարևանները օրինակ թե պապայից մեր ապրող կողմից հարևանները, թե մորքուրից տանած հարևանները մարդկային կողմով իրանք մեզ հետ ափսոսում են, որ այդպես ոչ թե բարեր որ այն ափսոսում, այլ իրականում իրանք մեզ օգնեցին, որպեսզի իրականում մեզ գոնե այն բանում չսպանեին, էլի էստի ասենք, այդ որ ասեց երրորդ հարկը եկել են մտել, որ ասենք գնացել ենք, ասենք ես իմ համար բան վեր եմ ուզում հետևյալը, որ կենցաղային, ասենքն այն բանում միջավայրում հարևանության մեջ շատերի մոտ դրական կարելի է գնահատական տված այդ հարցին, որ մենք իրար հետ մերված ապրում ենք, էլի ասենք դեռ հիմա ինչ որ մեկը կարող է բան անե, քննադատ է կամ չգիտեմ ինչ ասե, բայց ես պետք է իրական այդ կողմն էլ լի ասեմ, որ դա շատ կարևոր դերակատարություն է ունեցել, ընդհանրապես այդ ջարդերի ժամանակ, որ շատ ընտանիքների շնորհիվ իրանց այդ հարևաններին իրանք ողջ են ուղղակի մնացել։ Ճիշտ է, ասենք մենք շատ մեծ կորուստ ենք ունեցել, բացի մարդկային կորուստը, նաև կենցաղային, ասենք նյութական կորուստներ ենք ունեցել, ունեցվածքի, չգիտեմ ես մեկ է մենք, որոշ բաներ հետագայում ասենք թույլ են տվել զինվորական մեքենաներով էլի տնից հանել եք եւ բերել եք ստեղ, ասենք ստեղ ասելով որտեղ կարողացել է, էլի որտեղ գնացել է։ Բայց ընդհանուր առմամբ Սումգայիթի ջարդերը, եթե եզրակացություն անեք, ինքը կազմակերպված ջարդեր ա եղել եւ տեղավորում էր այդ ջարդերը հենց Արցախյան շարժման հետ կապված, որ իրանք ճնշում են իրականացրել փոխադարձ կամ ի պատասխան Արցախի շարժման այստեղ
Եվ իրաց նպատակն ա եղել, որ ասում է տրանսֆոնի տակ բացի ճնշելը հայերից, նաև այսպես ասած ձերբազատվել էլի հայկական այդ էլեմենտից, ասենք դա իրանք շատ այսպես ասենք կազմակերպված լավ սարքել են եւ թեև գնահատական չեն տալիս, այսինքն բանում միջազգային ասպարեզում որ դա գենոցիդի էլեմենտներից մեկն է, ասենք որ դա էթնիկ զտման ինքը բեմրած բացահայտ հենց դեպքերից է եղել, բայց Սումգայիթյան ջարդերը ինքը հենց իրանց այդ ժամանակվա արկա ներքին իշխանության, ինչպես նաև սովետական միության իշխանությունների կողմից բաց թողնված երևույթներից մեկն է եղել։ Ներքին իշխանությունների կողմից կազմակերպված, իսկ սովետական միության իշխանությունների կողմից ինչ-որ մի տեղ, եթե կազմակերպված էլ չի, բաց թողնված, որ ինչ ուզում եք արեք, կարգավորեք, ինչ ուզում եք արեք, կարգի բերեք եւ այլն, որ դա պատմությունները շատ ավելի երևի գնահատական տալու համար, ասենք շատ պիտի պրակտիկ մարդկանց կյանքը ուսումնասիրես, գրվածները ուսումնասիրես, որ կարողանաս ավելի հստակ գնահատական տալ, սովետական միության իշխանությունների դերը դեռ ինչ ա եղել։ Դրա համար ես ավելի բան եմ գնահատական տալիս, ասենք Ադրբեջանի այդ ժամանակվա իշխանությունների կողմից դա միանշանակ կազմակերպված բաներ, դա չի կարա անկազմակերպ այդ մարդիկ խումբ ընտրվել տեղը, հասցեներ ունենան այդ մարդկանց, դա բավականին լուրջ process է, էլի իմանաս մինչև հարկը որտեղ են, ինչ են ցուցակները, մոտորները, ցուցակները, դա տեղական կառավարման մարմինների կողմից կամ ՄՎԴ-ի կողմից տրամադրված ցուցակներ պիտի ինտերնետից չի ստացվում, էլի։ Դպրոցական տարիներին հաճախակի, այսպես ասենք, ազգության հետ կապված խնդիրներ ունենում էինք, բայց մենք չէինք դիտարկում դա մասսայական բնույթ կրող, որ բան երևույթ, հիմնականում ասեմ, մեր խնդիրները, խնդիրները ոնց էին առաջանում։ Ռուսական սեկտորը ադրբեջանական սեկտորի հետ, ասենք ռուսական սեկտորի մեջ կային տարբեր ազգի մարդիկ, այդ թվում ադրբեջանցիք, եւ մենք սեկտոր իր հետ կռվում էինք։ Եվ մեր անհամաձայնությունը ավելի շատ հենց այդ սեկտորների մեջ էր ու այդ ադրբեջանական սեկտորի դասարանցիները մեղադրում էին մեր դասարանի ադրբեջանցիները, որ դուք խիեք իրանց հետ մեր դեմ կռվում, էլի դուք եք ադրբեջանցի։ Մենք դրա վրա ուշադրություն չենք դարձնում, այսինքն մեզ համար դասարանցին համադասարանցի այսինքն, բայց իրանք մեղադրում էին մեր դասարանցի ադրբեջանցիներին, որ խիեք իրանց պատժ անում, որ կռվում ենք իրար հետ, մեր կողմից էին, էլի իրանք, այսինքն ես մենք դա դիտարկել ենք, որ այդպես է։ Հաճախակի մենք ասենք սպորտ մասսայական միջոցառումները դասարան որ անում էին, ֆուտբոլը միանշանակ մենք սեկտոր ենք խաղում, մեր դասարան իրաց դասարանի հետ մեկտեղ, մեր այդպես է եղել, այդպես ենք խաղում եւ շատ փիս կռվար արային եւ բան են իրանք, ոնց ասեմ, չի, ոչ ազնիվ էին, ասենք ինչի համար, որովհետեւ մենք լավ ենք խաղում ֆուտբոլ, բայց երբեմն կարող է մեր հիմնական խաղացողներն ամեն օր երբ որ խաղում եք միշտ չեն լինում եւ լինում է որ պարտվում ենք, որ լինում է որ պարտվում ենք, ավելի քիչ է դա լինում, մզնետ ուրախ խաղից հետո նորմալ գնում ենք, բան ոչ մի խնդիր չկա։ Բայց քանի որ մենք հիմնականում տանում ենք իրանց, գրում ենք, ամեն մի խաղից հետո դա տրդմփոց է, այսինքն մենք պիտի իմանանք, որ եթե սես խաղը դանում ենք, կռվում ենք, պարտադիր կոնֆլիկտ առաջանալու իրաց հետ կռվելու ենք, էլի նման բաներ է ասենք եղել, այո։ Արտահայտված, որ ասենք ամեն օր նման ինչ-որ խնդիր եք ունեցել, բան իհարկե չէ, նման բան դասարանայի այդ դպրոցի բանում չի եղել, բայց եղել է կենցաղային նաև բնույթին հետ կապված, կամ չգիտեմ, անհամաձայնության հարցեր է եղել, ավելի շատ իրանց կողմից էր դա հնչեցում, մեր կողմից երբեք նման մեղադրանք կամ արտահայտություն բան չի եղել, բայց իրանց կողմից երբեմն նման արտահայտություններ կային, մեղադրանքներ կային, եւ ինչ-որ միտեղ իրակ բան էին անում, նշում էին, որ մենք ենք էլի այստեղ են տերիտորիական էլի, դուք ընդհանրապես պրոստը հյուրի նման պետք է ապրեք, հյուրի նման պետք է պայեք, կար նման բան։
փետրվարի միջև 27-ը օրինակ նախորյակին թեկուզ 1, 2, 3 օր առաջ դրան ոչ մի բան չեն ցույց տալիս, որ կարողան նման խնդիրներ ունենանք։ Ընդհանրապես թե հարաբերությունների մեջ աշխատանքի տեղը կամ հանրային հավաքման տեղեր, թեկուզ քո բակում շփվելուց ընդհանրապես դրան մոտիկ որևիցե մտահոգող որևիցե երևույթ չկար, ամեն ինչը միանգամից է սկսվել։ Հենց դա էլ է ինձ ստիպում մտածել նրա մասին, որ դա կազմակերպված բան է, էլի, որովհետև եթե մի բան կա, որ ինքը նախապատմություն ունի, եւ այդ նախապատմության, ասենք ներքո ինքը աճել է եւ այդ վեճաբանությունը եկել է դարել ինչ որ բանի, որ մարդիկ պատրաստ են դրան ինչ որ զենք կիրառել կամ սառը զենք կիրառել եւ այլն, ինքը ինչ որ բացատրություն տալիս է, որ հնարավոր է դա ինչ որ կենցաղային բնույթի վրա ստեղծված մի հատ կոնֆլիկտ լինի, որը աճածնի մասսայական ինչ որ բան դառնա։ Բայց տվյալ պարագայում մենք հիմա որ գնահատական տակ ասենք դա ոնց է ստացվել, բան միանշանակ մենք կարանք ասենք հետեւյալ, դա նախորյակին ոչ մի բան չէր դիտարկվում կամ չէր ասում նրա մասին, որ դի բան կսպասվի, իսկ հենց 27-ին եւ 28-ին կազմակերպված ջարդերն էլ այդ դիտարկված կազմակերպվածությունը խմբային գործողությունները, իրանց զինվելը այդ երկաթի ձողերով, դանակներով կամ տարբեր բաներով, ասենք ինչ որ կա, ասում են նրա մասին, որ դա կազմակերպված միջոցառում է եղել, կազմակերպված խմբեր են եղել, ընտրված խմբեր են եղել եւ առավել եւս մեծամասնությունը ըստ երևույթի, ըստ ինֆորմացիայի, դրանք ինչ որ միտեղից բերված են եղել այդ մարդիկ։ Այդ որ խոսում են, ասում են ավազակախմբեր են եղել, այս մեկը մեկ եւ այլն, բայց ոչ թե ավազակախմբեր եղել, այլ նախորոք ընտրված, նախորոք հրահանգավորված, նախորոք խնդրավորած մարդիկ են դրանք եղել։ Եվ հենց մարդիկ այդ նպատակով են ասենք դեղ եղել, դե հեշտ չի եղել այդ ժամանակ, սովետական միության ժամանակ այդպիսի մարդկանց ճարել, ու ասա որ դուք պիտի գնաք մարդ սպանեք, մարդ վառեք, չգիտեմ, էս անեք, այն անեք։ Մոտիվացիա են արել այդ մարդկանց ու իրանք իրենց քննի կատարել։ Խաղ ապրելու համար մեզ էլի պայմաններ է պետք, որոնք մենք պիտի խաղ ապրենք։ Չմոռանալ է իհարկե այն անցյալը եւ ինչ եղել է, ինչի մեջով մենք անցել ենք։ Նախ եւ առաջ պիտի բացառես ստորանալը եւ այդ խաղաղություն, պես ասիկ, խաղաղության բառից բռնվելը եւ ասես ինչ եղել է, ոչ լավ եք արել, որ արել եք, բայց հիմա բերեք խաղաղ ապրենք էլ մեզ հետ, ասենք վախկոտի նման կամ ես չգիտեմ, էլի, ասենք քո այդ պատմության կարևորագույն էջերը, ասենք ուղակի թերթես, տնից մի կողմ, ասես դե ինչ ուզում եք արեք, բերեք հիմա խաղաղ ապրենք, բան, այդպես չի լինում, էլի, ասենք խաղաղությունը այդ ձևի չեն վաստակում, այդ ձև է ասում, ասենք սովորաբար խաղաղությունը իրան բառի բարձր հասկացողությունով պետք է դու վաստակես տարբեր ասպարեզներում սկսած քո կենցաղում ամենօրյա կյանքի կազմակերպման հարցն որ դու խաղաղ ապրես այսինքն դու պետք է հասարակության մեջ քո դերը տեղը ճիշտ գրավես էլի որ դու ուրիշի տեղ չի գրավես պետք է հասարակության մեջ քո ինգերները քո հայաթի մարդիկ բանու քո գործի տեղը թեկուզ մարդիկ իմանան որ քո պարտականությունները դերը տեղը նստելու տեղը կաղնելու տեղը մեքենա դնելու տեղը ամեն ինչը քո այն տարածքն է որտեղ որ դու ինչ որ իրավունքներով օժտված ես մի քիչ ավելի շատ քան թե մյուսները եւ անցել է այն բան ասենք դու վաստակել ես դա քո էությամբ աշխատասիրությամբ քո ընդհանրապես պրոֆեսիոնալ դիրքով եւ ընդհանրապես հասարակական դիրքով նույնը մի քիչ մեծ մասշտաբով, ասենք դա կատարվում է պետությունների միջև, ազգերի միջև, հարաբերություններով։ Այսինքն դու տա վաստակով մի քիչ ավելի բարձր չափանիշներով, որ դու ասում ես։ Այսինքն բարձր չափանիշներն այսինքն որն է։ Եթե պետական գաղափարի շուրջը խոսենք, քո պետության լինելու հարցով, ասենք քո տնտեսության զարգացվածությունից ներողություն եւ քո այդ զարգացվածությունը կամ քո պետության պաշտպանության քո հնարավորություններից։ Այսինքն դու ունես ինչ որ մի արժեք,
որ դու ստեղծալ ես եւ ինչքանավուց դու պատրաստ այդ արժեքը պաշտպանես այսինքն դու ինչ բալանս ես ստեղծալ դա պաշտպանելու համար այդ երկու հանգամանքը իրանք հենց այդ քո պատրաստականությունը դրա համար պայքարելու իրանք հնարավորություն են տալիս որպեսզի քեզ ընդունեն քեզ դեր տան քեզ հետ շփվեն եւ քո կարծիքը հաշվի առնեն դա է խաղաղությունը ասիկ բերում էլի ինքը հենց ոչ մի պետություն ոչ մի պաշտոնյա ազ չի վեր կնում առավոտը կամ իր գունը հանդիպան ժամանակ քո հետ ասում դե մենք քո հետ խաղաղ կապ ունենք էլի հիմա առավել եւս հիմա ասենք տեսնում եք ինչա կատարում աշխարհում եթե հիմիկվա մասին առավել եւս խոսենք խաղաղությունը ինքը շատ բան է այսպես ասենք կախված երևույթ է եւ խաղաղությունը ինքը փաստաթղթով չի լինում խաղաղությունը տեղում պետք է դու զգան այդ բալանսի շնորհիվ որ դու այդ ստեղծել ես այդ բալանսը ու ինքը հնարավորություն պետք է տա որպես դու խաղաղ կյանք ապրես ամեն մեկը պետք է իմանա որ եթե քեզ տրորեց եթե սովորական մարդկային լեզվով ասենք ասենք դու պատրաստ ես քո խաղաղության քո արժեքների համար արժանի հակարված հասնես իրան եւ տեղը դնես դա է մնաք պահում խաղաղության բաները